Nu taga petara nei mate lens nensis asiti te gaboren mite vor chikara asiti haru 47 moti kerinjeli vor liner asiti che hela daramasin khos chka Yerevan-i tiv 147 mankapartezn e vortegh 3 tari arach meknarketsin himnanorokman ashxatankner u aitpes el chavartvetsin Jamal leratvakanin ahazangats khagakatsin ov aprum e motakaykum yev ir yerexayin hashtagrel er mankapartez hajakhelu hamar asume shin ashxatankner etevel en entamene 1 tari yev arten 2 tari shenk հաղորդման չի հանձնվում։ Այսօր Երևան քաղաքում իսկապես խնդիր է երեխաների մանկապարտեզ հաճախելը։ Մարդիկ դպրոցական տարիքի են հասնում եւ անցնում մանկապարտեզում իրենց հերթը չի հասնում։ Որքանով է արդարացի, որ քաղաքում գտնվող մանկապարտեզը, որը կապիտալ վերանորոգված է, ինչ-ինչ պատճառներով, ինչը ի մոտ թերահավատության զգացողություն է առաջացնում, չի բացվում։ Մանկապարտեզների հերթագրման կայքում նշված է, որ Շենգավիթ վարչական շրջանի այս 174 մանկապարտեզ հաճախելու համար հերթագրված է 61 երեխա։ Վերաբացվելու է առաջիկա սեպտեմբերի 2-ին, ասել է թե նոր ուսումնական տարվա մեկնարկին։ Սակայն շենքը ավարտական տեսքի բերելու աշխատանքների բացակայությունը հարուցել է ծնողի հետաքրքրությունը։ Զանգել է քաղաքապետարանի թեժգից, ասել են, չէ, խնդիր կա, մանկապարտեզը չի բացվի։ Ես առավոտյան սկրին եմ արել մանկապարտեզի կայքում, որ բացումը նախատեսված է սեպտեմբերի 2-ին, այս առավոտյան, այսինքն այն ծնողները, այս պահին գրանցված է 61 երեխա, այն ծնողները, ովքեր սպասում են իրենց հերթին, ակնկալում են, որ սեպտեմբերի 2-ին պետք է իրենց բալիկին բերեն մանկապարտեզ, մինչդեռ մեզանից եւ ոչ մեկ տեղեկացված չի, որ մանկապարտեզը չի բացվելու։ Շինարարության հետ կապված խնդիրն ըստ Անի Ազատյանի տեղեկությունների կապված է շենքի սեյսմակայունության հետ, սակայն հարց է բարձրացնում, մինչև կոսմետիկ վերանորոգում սկսել է հնարավոր չէր լուծել այդ խնդիրը, ապա նոր անցնել մյուս աշխատանքներին։ Տևական ժամանակ պաշտոնական տեղեկատվության բացակայությունը տարածքի բնակիչների շրջանում ասեկոսեների առաջացման պատճառ է նաև դարձել։ Շրջանառվում են այսպես կոչված օդում կախված տեղեկություններ, թե տարածքում նոր շենք է կառուցվելու, իսկ մանկապարտեզն այդ դեպքում խանգարելու է ուզում են քանդել, այդ պատճառով էլ չեն շահագործում։ Երևանի քաղաքապետարանից խնդրի հետ կապված մեկնաբանություն չտվեցին։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։